Հարգելի գործընկերներ, սա խայտառակություն է։ Արտակարգ դրության պայմաններում գույքահարկի բարձրացման օրինագիծ քննարկելը չգիտեմ ում մտքով կարող է անցնել որ տնտեսական թիմի եւ այդ որ տրամաբանության մեջ է տեղավորվում ու անել դա ընդ որում արտահերթ ռեժիմով, որը նշանակում է հարցեր ընդհանրապես տալու հնարավորություն չլինի 2 րոպեանոց ելույթներ, ասելիքը ընդհանրապես ահռելի է շատ է ու սա անթույլատրելի իհարկե կառավարության դանդաղտոտության արդյունք է մինչև հունիսի 30-ը հասցնելու համար, որը բոլորս գիտենք, սա առաջին անգամը չի, բայց ոչ բաթարացնող նորմերով գույքահարկի դրույքներ բերել, որոնք որ ընդ որում անում եք արտակարգ դրության պայմաններում, երբ որ խոսում ենք քաղաքացիներից հարկային բեռներ նվազեցնելու մասին ընդհանրապես։ Սա ուղղակի արձանագրում ենք։ Հաջորդը, ուրեմն ինչ է առաջարկում կառավարությունը, նախ եւ առաջ այնքան չաշխատած է, որ հիմնական ուրեմն շահառում այս գույքահարկի դա Երևանի քաղաքապետարանը, Երևանի համայնքն է։ Անգամ Երևանի համայնքապետարանը կարծիք դեռ չի հասցրել, դա չի տվել, չունեք Երևանի համայնքի կարծիքը։ Իսկ ին դա կարևորում, որտեվ Երևանի քաղաքապետարանը օրինակ 65% կատարողական ունի հավաքելով քաղաքացիների հարկերը։ Իսկ հավաքած գումարը չեն կարողանում ծախսել։ Կարող է մի հատ քննարկման առարկա դարձնել ամենախոշոր շահառուի հետ։ Դա երևի դες հետաքրքիր չի ոչ մեկի կարծիքը։ Եվ ինչ ունենք, ուրեմն նախ եւ առաջ գույքահարկը միջինում բարձրանում է մոտ 3-ից 4 անգամ, 3-ից 4 անգամ, քանի որ մոտարկում ենք շուկայական արժեքին եւ այն տոկոսները, որոնք որ իբրև թե որոշակի նվազում ունեն, մյուս կողմից ունեն 3-4 անգամ բարձրացում կադաստրային արժեքից դեպի շուկայական մոտարկված եւ աներկբա է, որ չկա որևէ գույքային միավոր, որի բացարձակ արժեքով գույքահարկը չի ավելանում։ Անգամ եթե 25% վճարեն մյուս, 50 մյուս, դա կապ չունի, բացարձակ արժեքով բոլորի գույքահարկը ավելանում է։ 580 մոտավորապես 1000 նոր գույքային միավոր դառնում է հարկատու։ Պարոն Պողոսյան, ասում եք տեսանելի հարստություն ենք հարկում, այդ 3 միլիոնանոց գույքն է տեսանելի հարստություն։ Որտեղ է ձեր ասացի մեջ այդ տրամաբանությունը, որ որևէ սոցիալական կոմպոնենտ բաղադրիչ հաշվի չեք առել, բացարձակ։ Սա սոցիալական բաղադրիչ էր, որը վերացրել եք իսպար։ Ասում եք պրոգրեսիվությունը եկամտային հարկ էին վճարում, մի քիչ նվազեց։ Վստահ եք, որ այդ 580,000 գույք ունեցողը բոլորը եկամտային հարկ վճարող էին, ու հիմա այն ռեֆորմի համահարթեցման արդյունքում նվազել է, եւ հիմա իրենք ունեն ավելի շատ եկամուտ, որը կարող են վճարել։ Ոչ, այդտեղ կան նպաստառուներ, կենսաթոշակառուներ, մարդիկ, որոնց եկամուտը որևէ կերպ կապ չունի եկամտային հարկի տոկոսների հետ, բայց բոլորը անխտիր դառնում են հարկ վճարող։ Ինչ է ձեզ տալու 140 դրամ օրինակ վճարած մի գյուղացու հարկը։ Փոխարենը ես հնչում էր այստեղ առաջարկ, այո, ես 3 կետից առաջարկ եմ արել, տեղադրել եմ, չեմ էլ հասցնի հնչեցնել իմ Facebook-յան էջում, հենց այն օրը, երբ հրապարակեցի։ Այո, 200 միլիոնից ավելի պետք է ավել հարկվի, բայց դրա հաշվին պարտադիր ու անպայման պետք է սահմանվի չհարկվող շեմ, մինչև 10 միլիոն դրամ առնվազն, եւ եկամուտները այստեղ չի տուժի ձեր։ Բնականաբար ունեմ հաշվարկներ, կարող եմ տալ, ինչպես նաև այն հատվածը միջին խավը, որին անդրադառնում է, պետք է 2 անգամ նվազեցնեք տոկոսը, որպեսզի նրանց վրա ուղղակի ազդեցություն չունենա։ Եվ եթե 200 միլիոնից ավել 1.5% կհարկեք, հաշվարկները կան, որևէ վնաս բյուջեին չի լինի, ձեր ասած տեսանելի եկամուտը կամ հարստությունը կհարկվի, եւ այն մարդիկ, ովքեր խոցելի խմբերում են, հարգելի պատգամներ, մենք չենք կարող թույլ տալ մտնեն հարկման դաշտ ու կապ չունի բեռ, երբ ասենք 100 դրամ ամեն տարի բոլորդ 100 դրամ տվեք, հետո ինչ։ Բա իմաստը, բա բովանդակությունը, բա մեր սոցիալական պետություն լինելու տեսլական ու սահմանադրական պայմանավորվածությունը։ Հետևաբար Վրաստանին եք օրինակ ավարտում եմ 6-րդ րոպեն է։ Ուղղակի իմանաք, այսինքն այդ օրինակները որ բերում եք, Վրաստանի հարկումն էլ նույն ձևի մինչև 40,000 եթե հիշողություն չի դավաճանում լարի եկամուտ ունեցողները չեն հարկում, այո, հարկը հաշվարկվում, բայց նրանք չեն վճարում։ Հետևաբար առանց սոցիալական կոմպոնենտների եւ առանց այս հնչեցրած իմ առաջարկների ու ամբողջությամբ կիրառելու սա անընդունելի է նման ռեֆորմ բերել ու դա անել այսօր։